Միտեղ բարի երեկո, միտեղ բարի լույս, սիրելի ժողովուրդ, խոսում է ամենայն հայոց Վարդան Ղուկասյան։ Այսօր այստեղ ապրիլի 1-ն է դեռ, գիշերվա ժամը 11:30։ Այս հաղորդագրությունը շատ կարճ է, բովանդակալից, մաքսիմալ կիրթ լեզվով հասցեագրված է Հայաստանի Հանրապետության թուրքական գործակալին։ Կապված իր և Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ հանդիպման ժամանակ արված հայտարարությանը, որ Հայաստանի Սահմանադրությունը թույլ չի տալիս երկքաղաքացիներին կամ Հայաստանի Հանրապետությունից բացակայած անձանց ընտրվել վարչապետի պաշտոնում։ Ուրեմն, անկախ Հայաստանի պատմության մեջ մենք դժբախտաբար ականատես ենք եղել տարբեր դեպքերի, երբ իշխանությունները խոռոփած են ունեցել Սահմանադրության վրա և արել են այն, ինչ որ ուզել են։ Օրինակները բազմաթիվ են, մի քանիսը մեծ սիրով հիմա ես կթվարկեմ։ 1998 թվականին Ռոբերտ Քոչարյանի նախագահ դառնալը ևս հակասահմանադրական էր, բայց Ռոբերտ Քոչարյանը նախագահ դառավ։ 2000 թվականներին, կոնկրետ թիվը չեմ հիշում, ինձ համար խնդրում եմ ներող եղեք, երբ որ Անգլիայի, Մեծ Բրիտանիայի քաղաքացի Արմեն Սարգսյանը դառավ Հայաստանի Հանրապետության նախագահ, Նիկոլ Փաշինյանն էլ ազգային ժողովի պատգամավոր էր, հետույքը պատռում էր ամբիոնից, ասում էր՝ ոնց եք դառել, ոնց եք դառել, մարդը դառավ, ասում էր՝ հրաժարվել եմ բրիտանական քաղաքացիությունից։ Բնականաբար fake news, Արմեն Սարգսյանը երբեք չի հրաժարվել բրիտանական քաղաքացիությունից, և դրա վրա ապացուցը նա է, որ հիմա ինքը բնակվում է Բրիտանիայում, եթե ինքը հրաժարված լիներ հայկական անձնագրով, ոնց էր հետ գնում մի հատ էլ Բրիտանիայում ապրել։ Սա ևս երկու։ Երրորդ, Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը արգելում էր Արցախը տալ Ադրբեջանին և ճանաչել Ադրբեջանի մաս։ Նիկոլ Փաշինյան անբարոյականի զավակը Արցախը ճանաչեց Ադրբեջանի մաս։ Իհարկե, մենք այդ սխալը անպայման կուղղենք։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը արգելում է կասկածի տակ դնել ցեղասպանությունը։ Մարդը կասկածի տակ է դնում ցեղասպանությունը, առավել ևս քրեական պատասխանատվություն կա դրա համար։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը արգելում է Հայաստանի տարածքները տալ հակառակորդին։ Այս մարդը տարածք ա տալի, այս մարդը զորքին հետ ա քաշում, այս մարդը սաղ ասում է՝ «Յա, ուզում եք պատերազմել, պիտի տանք»։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը նույնպես ցցված էր, երբ որ 2018 թվականին դու, Նիկոլ Փաշինյան, բոզի տղա, դառար Հայաստանի Հանրապետության վարչապետ, առանց կրթության, դու դիպլոմ չունեիր, նախկինում դատված, շատ լուրջ հանցագործության համար, խոսքը վերաբերում է մարտի 1-ին, չունենալով պարտադիր զինվորական ծառայության հետ կապված военный билет, ունենալով հոգեկան հիվանդության փաստաթուղթ, չէ՞ որ դու գժականով ես ազատվել բանակից։ Եթե ես սխալ եմ, հարի ցույց տուր, թե դու ինչ հոդվածով ես ազատվել պարտադիր զինվորական ծառայությունից, եթե ոչ գժականով։ Օքեյ, ես սխալ եմ, ինչով ես ազատվել։ Եվ գումարած դրան, պարլամենտը քո նման բոզի տղուն իբր թե փողոցի ճնշման տակ ընտրեց վարչապետ։ Այսինքն ես հենց նոր ոտի վրա բերեցի մինիմում 5 օրինակ, թե ինչպես է բռնաբարվել Հայաստանի Հանրապետության ապօրինի կերպով անցկացված Սահմանադրությունը, որովհետև այդ նույն Սահմանադրությունը, ոնց որ դու ես ասել, դա կոստյում էր կարված Սերժ Սարգսյանի հագով, որը շատ հարմար հագավ նայել քեզ։ Եվ ես Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, բոզի տղեկը արել են հնարավորինս և անհնարինը, որպեսզի Սփյուռքում կամ դրսում գտնվող մեր հայրենակիցները չկարողանան ընտրել և ընտրվել, որովհետև եթե Սփյուռքը մասնակցի ընտրություններին, իրանք կթքեին ասոյի փայտիկին։ Առանց էն էլ, որ ինչքան ուզենք, այնքան կխփենք, չեն կարա անեն։ Եվ հետո վերադառնանք Վարդան Ղուկասյանի հանգամանքին։ Բա եթե Վարդան, վերցնենք հիմա այդ նույն Սահմանադրությունը մեր պահով։ Բա Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը քեզ թույլ տալիս է այլ պետության քաղաքացուն դիմել Ինտերպոլին, հետախուզում հայտարարել, Ինտերպոլն էլ խոռոփի քո վրեն, հետո դիմել Միացյալ Նահանգներին, վայ, Միացյալ Նահանգներ, Վարդան Ղուկասյանին արտահանձնեք մեզի, մենք ուզում ենք իրան։ Այդ ժամանակ Վարդան Ղուկասյանը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, փաստորեն, բայց ընտրվելուց կամ վարչապետ դառնալուց Հայաստանի Հանրապետության քաղաքացի չի, ուրեմն լսի ուշադիր։ Ինչպիսին կլինի ժողովրդի կամքը, այդպիսին էլ կլինի Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կորոշեն, որ Հայաստանի Հանրապետության և ազգային ժողով անցած պատգամավորները, որ վարչապետ պիտի դառնա Վարդան Ղուկասյանը, ուրեմն կդառնա Վարդան Ղուկասյանը։ Ուզում ես քեզ այս պատովը տուր, ուզում ես այն պատովը տուր։ Կորոշի ժողովուրդը, որ քո նման բոզի տղեն պիտի վերարտադրվի, ուրեմն Աստված է ժողովրդի հետ, ուրեմն ամեն մի ժողովուրդ արժանի է իր իշխանությանը։ Իսկ Սահմանադրությունը սա է ասում, նա է ասում, նա է ասում, դա լրիվ երկրորդական է ժողովրդի կամքի առաջ, ականջիդ օղ արա դա, եւ հիշի դա մեկդ միշտ։ Ոնց կլինի, ինչ ձև կլինի եւ այլն կլինի, դա արդեն թող մնա, այն որ ասում է, կգա ժամանակը, մենք կտեսնենք, մենք խաղաքարտերը չենք բացել։ Իսկ այն մարդիկ էլ որ ասում են, թե ոչ, ցարը տվեց սրան ու նրան եւ այլն, եթե դուք այդքան նիկոլական բոզի տղեկ, հակառուսական եք, բա ձեր ղեկավար բոզից տղեն, ինչի հելա վազավ Ռուսաստան, համբուրեց այդ մարդու եղած չեղածը, ինչա թե հանկարծ Ռուսաստանը իրան չանի կուկուլալա տումամբա։ Մեր ամբողջ առևտրատնտեսական հարաբերությունները, ամեն ինչ փոխկապակցված է Ռուսաստանի հետ։ Մենք Եվրոպայի հետ ոչ մի բան չունենք։ Ոչ մի բան, մի երկու հատ սիգարետ եք ղրկում, էդ է, ուրիշ բան չկա։ Մեր ամբողջ այդ բանակը, սպառազինությունը եւ այլն, ամեն ինչ կապված է այդ մեծ երկրի հետ։ Մեր մյուս հարևան երկրի հետ, Վրաստանի հետ, Իրանի հետ եւ այլն։ Եվ դրա վառապացուցն է, որ այս բոզից տղեն հլն վազում ստե, հլն վազում ընդե, հլն վազում ստե, բայց էլի վերջում գնում է Մոսկվա, Կրեմլ, տավարիշու Ստալինու, գնում հասնում է այնտեղ։ Ուրեմն մի հելեք եւ ասեք, սա ռուսահպատակ է, նա ռուսասեց է, նա ռուսանեց է։ Մենք չենք կարող արհամարհել մեր մեծ հարևանին, ագաժներից օղ արեք։ Վարդան Ղուկասյանը ռուսահպատակ չի։ Վարդան Ղուկասյանը, չգիտեմ, այլահպատակ չի, Վարդան Ղուկասյանը հայահպատակ է, բայց Հայաստանի Հանրապետության դիրքը, Հայաստանի Հանրապետության պետական շահերն ասում են, որ մենք չենք կարող անտեսել մեր ամենամեծ հարևանին։ Այս երկիրը, որ այս երկիրն է, իտո ինքը չի կարող անտեսի։ Դուք ո՞նց եք որոշել ձեր հալով անտեսել այդ ամենամեծ հարևանին, որ ապացուցեն, խնդրեմ։ Շաբաթը մեկ վազում է կարմիր պատերը, պատշում է հետագալում, պատշում է հետագալում, ադից էլ հետո վազում է Եվրոպայում, ասում է, չէ, ես ձեր հետ եմ, գալում այստեղ, ասում է, չէ, ես ձեր հետ եմ, գնում է Ռուսաստան, ասում է, չէ, ես ձեր հետ եմ։ Էս աղջիկ էլ է, որ խայտառակ ոզի տղա է։ Եվ ուստի բռնել ասել, թե գիտեք, ես սահմանադրությունը սենց է, այսինքն, երբ որ պետք է, դուք հիշում եք, որ ունեք սահմանադրություն։ Բայց երբ որ պետք չի, երբ որ Ադրբեջանը թելադրում է իր կամքը, դուք այդ ժամանակ չունեք սահմանադրություն։ Այս սահմանադրությունն ասում է Արարատ լեռը գետի վրից հանի, այս ուշ սահմանադրությունն ասում է Արարատ լեռը պեչատի վրից, Բագրան պեչատի վրից հանի, այդ ուշ սահմանադրությունն ասում է Կիրանսն ու Բերձոր, Նաղավնոյ Արցախը հանձնի, հա, կապիտուլյանտ բոզի տղա։ Դες բան չի ասում սահմանադրությունը։ Այդ ուշ սահմանադրությունն ասում է դիր եկեղեցուն բռնաբարի, որ դրիք բռնաբարիք։ Այսինքն, երբ որ պետք է, դուք հիշում եք, որ կա սահմանադրություն, երբ որ պետք չի, բռնաբարել սահմանադրությունը, բայց ուզում անում եք։ Ռուսը շատ լավ բան է, ասում է, какой привет, такой ответ։ Սա է ուզում ասել շատ կուլտուրական տոնով, եւ նորից եմ ասում, կամքը ժողովրդինն է։ Ժողովուրդը պիտի որոշի։ Մենք այսօր այն վիճակի մեջ ենք, որ վերցնել եւ կախվել ռոբասերժական սահմանադրությունից, որը որ մենք գիտենք ոնց անցկացվել, կեղծիքներով բերին կապին ժողովրդի ջանի, դա սահմանադրություն չի, դա խայտառակություն է։ Ժողովուրդը ոնց որոշի, այն ձև էլ կլինի, ժողովրդի մեծամասնությունը, ոնց որ դու էիր ասում, բոզի տղա, եթե ժողովուրդն ասի գնա, ես կգնամ։ Հիմա ժողովուրդը հաճ թքամ, խոռոպම්, շռմ, ցռմ այրեսիդ, բայց դու ոնց որ թե չես հասկանում, չնայած խել հասկանում ես։ Կնիկը դաժե հասկացավ, կնիկը դեր քազը դեր դցե մնաց պատմության համար մութ, թքեց վրեդ գնաց, տղետ թքեց վրեդ գնաց։ Եթե քո ընտանիքն է քո վրա թքե, ես զարմանում եմ որոշակի մարդկանց վրա, որ հələ Նիկոլ են քարոզում։ Եվ նաև ես զարմանում եմ որոշակի մարդկանց վրա, որոնք որ Տաշիր են քարոզում։ Տաշիր է նույն Նիկոլ Փաշինյան դվա, որովհետև մենք այսօր ես հարց եմ տվել, չէ, նույն տաշիրականների, նիկոլականները դատվելու են, թե չէ։ Աննա Վարդապետյանի մազերից բռնելու եք, այն բանից անելով ուղարկեք կանանց գաղութ, թե չէ։ Այդ հարցի պատասխանը չկա։ Սիսի բոզի տղուն բերանը դրած ղրկելու եք ցմաբեր, թե չէ։ Պատասխանը չկա։ Դդումին, այն առողջապահության կիսահիվանդոտ բոզի տղուն, մնացած բոլոր ուսուցչուհուն եւ այլն, եւ այլն, սրանք դատելու են, թե չէ։ Չկա պատասխան, ասում եք, ոչ մեկը չեք դատելու։ Բա լուր եք գալը, գալը մեկ որ ինչ անես, Տաշի Սամո, գալը մեզ որ ինչ անես, հիմա էլ դու կրպեք չրպես, է հենա կրպեք չրպեմ այլի։ Այ էլեկտրիկ, կամ ենք ժիլետը, որ մեյդան էր հելեն, Կարեն Կարապետյանը, եկել ես որ ինչ անես, տղա ջան, դու սրան բերդից հանիր կապի ժողովրդի ջանին, քեզ թմա ժողովուրդը մոռացավ, Կարեն Կարապետյան, Հələ ինձ կուլտուրայի մեջ եմ պահում, ուրիշ բաներ չեմ ասում։ Շալվարը թափ քաշել եմ գլխիդ։ Հələ դու փորձի գլուխդ հանի։ Փորձվի, բախտդ փորձի գլուխդ հանի, ասա ես թեկնածու եմ կամ ուզում եմ մասնակցել։ Ջերմը կտաս Արշակ Հակոբյանին, այդ բոզի տղուն։ Ինչ արիր բանակի հետ, քեզ բանակն ասում էր, սահմանադրությունն ասում էր, դի բանակի մաման պռանի, հա։ Քեզ սահմանադրությունն ասում էր 5000 հոգու գլուխ կեր։ ՀԱՊԿ-ը մեզ չօգնեց, ՀԱՊԿ-ը մեզ չօգնեց։ Դու դու կռվում էիր, որ ՀԱՊԿ-ն էլ քեզ օգներ։ Դու քո զինվորներին էիր ոչնչացնում։ You have 1 minute left. Սա է իմ ասածը, հարգելի ժողովուրդ։ Ոնց որոշի ժողովրդի մեծամասնությունը, այդպես էլ կլինի։ Հարգանքներով ամենայն հայոց Վարդան Ղուկասյան։